Այո։ Ինչ մի ուրի ձև ճանաչում ես։ Անդոն Անժելա ջան, կենտրոն TV-ից։ Ինչ անդո։ Կենտրոն հեռուստաընկերությունից, Անդրանիկ Հարությունյան, կոլոտ քաչալ մեծ քթով։ Չեք հիշում։ Իսկ սենց։ Կներեք, չեմ հիշում։ Իսկ սենց։ Այդպես էլ չեմ հիշում։ Իսկ սենց։ 127, 128, ախ, ես չեմ ծեստում ձեր ձերքերը, ահա, տեսանք ոնց որ լավ։ Առաջի մաշտը զիա եղե, ընես որ եսի հեջ։ Մանկուց երազել եմ, կենտրոնի տոնական եթերում։